Եսայո մարգարեությունը գլուխ 13-երորդ 1-ից 11 համարներ Ամոսի որդի Եսայո տեսիլքը բաբելացիների մասին Լերան բարձունքին սարահրթի վրա դրոշ կագնեցրեկ Ձեր ձայնը բարձրացրեկ նրանց վրա մի վախեցեք Ձերքով նշան արեք դուրս եկեք իշխաններ որ ես հรามան տամ իմ նվիրյալներն են նրանք որոնց ես եմ ելել գալис են հսկաները որเปզի գոհացում տան իմ բարգուքյանը միահամուր գալис են խինդով ու նախատինք thapiմ լեռների վրա բացում ցեղերի զայնն է հնչում կարծես անհամար ժողովուրդներ լինեն միահամուր հավաքված թակավորների ու ցեղերի զայնն է հնչում Զորությունների Տերը հրամանե արցակել Սպարազենազգերին, որ կան հերոյերկրներից, երկնային հաստատութեան ծայրերից հասել է Տերն իր սպարազեններով բնաջնջելու ամբողջ աշխարը։ Ողբացեք, կան զի մոտ է ጢրոջ օրը եւ հասել է Աստոパտոհասը։ Ահա թե ինչու բոլորի ձերքերը պիտի ցոլանան։ Ամեն մարդու ցի ծը պիտի դողա բաց գամախոսները tagnapի մեջ գնեն, պիտի ընկնեն ի երկունքի ցավը պիտի բռնի նրանց ինչպես ծննդաբերող կանանց տրտընջալով մեկը մյուսին պիտինայի պիտի զայրանան եւ զայրույթից պիտի կարմրեն իրենց դեմքերը քանզի ճիրոջ օրնահավասիկ ասել է լի ամսան բարկութեամբ փոխակալութիւն զայրույթով որเปզի աշխարհն ապատ դարձնի եւ մեղավորներին վերացնի այնտեղից արտերը երկնքի աստղերը հայկի համաստեղության եւ երկնային բոլոր լուսատուների հետ միասին լույս չեն տալու արեգակնի ցակման պահին պիտի խավարի լուսինը նույնպես իր լույսը չպիտի տա չարիքի համար ամբարիշտների মেঘքերի համար վճիր պիտի արցակեմ համայն աշխարին պիտի կործանեն անիրավների հպարտությունը Անբարտավանդերի մեծամտությունը պիտի խոնարեցնեմ։ Պոռոս Առաքյալի երկրորդ ཐույթը Կորնթացիներին, գլուխ 7-րդ, 4-ից 16 համարներ։ Մեծ վստահություն ունեմ ձեր հանդեպ, մեծապես հպարտեմ ձեզ նով՝ լի եմ ողիտ հարությամբ մեր բոլոր նեղությունների մեջ լծված եմ ուրախությամբ որովհետև երբ մենք մակեդոնիա հասանք ոչ մի բանով հանդիպ չունեցանք այլ ամեն կողմից նեղություն կրեցինք քանի որ դրսից պայքարներ էին իսկ ներսից արհավիրքներ բայց աստված որ մխիթարում է խոնարներին մխիթարեց մեզ տիտոսի գալով ոչ մի այն նրա գալով այլ եմ مخիտարությամբ որով مخիտարվել էր նա ձեզ մոտ պատմելով մեզ ձեր տենչանքը ձեր լաց ու կոծը ձեր նախանձախնդրությունը իմ հանդեպ այնպես որ ես ել ավելի ուրախ եղա ու եթե ձες տխրեցրի այդ թղթով չեմ զղջում դրա համար թե պետ եւ զղջացել էի որովհետեւ տեսնում եմ որ այդ thought-ը արժամանակ տխրեցրել է ձեզ արդ ուրախ եմ ոչ որովհետև տրտմեցիկ այլ որովհետև ապաշխարության համար տրտմեցիկ քանի որ ըստ աստծո զացի տրտմեցիկ այնպես որ մեզնից ոչ մի բանով վնաս չկրեցիկ որովհետև տրտմությունը ըստ աստծո սացի ապաշխարություն է առաջերུང་ փրկության համար որը զղջում չի պատճառում իսկ աշխարի տրտմությունը մահ է առաջերུང་ արդ կամի որ ըստ աստծո ուզածի դրդմեցիք այդ բանը ինչ փուտկոտություն արտնացրեց մեր մեջ կամ ինչ արդարացում կամ սաստ կամ երկյուղ կամ տենչանք կամ նախանձը խնդրություն կամ վրեժխնդրություն արդարև ամեն ինչում դուք ձեզ ցույց տվեցիք թե մակուր եք այդ հարցում ապա ուրեմն եթե ես ձեզ գրեցի ել Չգրեցի զերկանք պատճառողի եւ ոչ էլ զերկանք կրողի համար, այլ որเปզի հայտնի լինի աստծո առաջ մեր նկատмам ձեր ունեցած հոգածությունը։ Ահա թե ինչու մխիթարված ենք։ Մեր մխիթարության վրա առավել եւս ուրախացանք Տիտոսի ուրախության համար, քանզի նրա հոգին ձեզնից բոլորից ցդ հանգիստ էր գտել։ Եվ եթե ձեզնով մի փոքր բարձեցան նրա առաջ ճմաճեցի այլ ինչպես ամեն ինչ ճշմարտությամբ խոսեցին դեսեթ նույնպես երտիտոսի արած մեր բարձանկա ճշմարիտ եղավ եւ նրագորովանքը առավել մեծը ձեր հանդեպ երբ հիշեցնում էր մեզ մոլորի հնազանդությունը թե ինչպես երկյուղով եւ դողով եկ ընդունել նրան եւ արդ ուրախ եմ որ ամեն ինչում վստահություն ունեմ ձեր վրա Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան Ըստ Մարկոսի գլուխ 7-րդ 31-ից 37 համարներ։ Եվ դարձյալ դուրս ելնելով Տյուրոսի եւ Սիդոնի Համաներից եկավ Գալիլեայի ծովեզրը, Դեկապոլսի Համաներից ներս։ Նրա ողջ բերեցին մի խูล ու համրմարտ եւ ավացեցին, որ իր ձեռքը դնի նրա վրա։ Եվ Հիսուս նրան ամբողջից մի կողմ տանելով իր մատները դրեց նրա ականջների մեջ եւ այնտեղ թքեց, ապա բռնեց նրա լեզվից, դեպի երկինք նայեց, հոգոցանեց եւ ասաց՝ «Եփաթա», որ նշանակում է «բացվիր»։ Եվ իսկույն նրա լսողությունը բացվեց, եւ լեզվի կապանքներն անցան, եւ խոսում էր ուղիղ։ Եվ նա նրան զտվիրեց, որ ոչ ոքի չհասեն բայց ինչքան էլ նա պատվիրում էր նրանց նրանք ել ավելի էին տարածում եւ ավելի ու ավելի էին զարմանում եւ ասում սա ամեն ինչ լավ արեց բայց հետո խոլերին լսել ե տալիս եւ համրերին խոսել